Ժողովուրդ, եթե մենք 1-2 վաճառվենք, ասում եմ ձեզ, մեր արժեքները ամբողջը ջուրը կտաներ։ Երբեք էլ չեն կարող հետ բերել։ Երբ որ մարդը ընկնում է, հենց այս կերպով վաճառում է իր սկզբունքայնությունը, իր աստվածպաշտությունը, Աստծո առաջ ուղի լինելը, հետո ուզում է վերականգնվի, չի ստացվում։ Շատ դժվար է, որովհետև այս մարդը ինչ որ արժեք անհնար չէ, անհուսություն չեմ կարոզում, հնարավոր է, բայց շատ կդժվարանաս, շատ կցավես, ավելի լավ է սկզբից մտածի, արժեքներ կան, որոնք այնքան ամուր են, միտեղ դրված, քո սրտի մեջ, ու վրեն գրված է, սրանք չեն վաճառվում։ Այս ամենը գործիքներ են, որ ես պաշտում եմ, ասում, այս ամենը ժամեր ու ժամանակներ են, որ ես պաշտում եմ իմ տիրոջը, սրանք չեն վաճառվում, ոչ մի կեր, մեկ անգամ, սատանան էլ կասի, մեկ անգամ սուտ, գիտեք որ սուտը ճշմարտության դեմ վաճառք է, գիտեք որ բարկության ծնած մեղքերը վաճառք է խաղաղության, այդ ամենը ես ուրիշ կերպով կներկայացնեմ ձեզ, մի վաճառի քո խաղաղությունը վերցնելով անխաղաղություն, վերցնելով բարկություն, մի արատա, մի վաճառի քո ուրախությունը տրտմությանը, քո ուրախությունը մի վաճառի տրտմությանը, հոգևոր մարդիկ երբեմն արտանում են տրտում տխուր, այ մարդ ինչ եղավ քեզ, չգիտեմ, մի տեսակ ոչ մի բանի հավես չունեմ, ուրախ չեմ, բայց հլի հիշի քո մեջ ով կա, ով է քո մեջ, գիտես քո մեջ ընդամենը այսպես խաչի խորուրդը չէ, քո մեջ խաչյալն է, որը նաև հարություն է առել, ով կասի ամեն, մի վաճառի քո ուրախությունը, հակառակորդը այդպես էլ ուզում է տրտմեսնի, տրտմեսնի, ընկճախտ բերի ու մարդուն խլի, մարդը երբեմն այնքան ընկճախտի մեջ է, այնքան անհույս է, եկեղեցում նստած, քարոզիչը քարոզում է, այն պատրտվում է, այ մարդ էս քարոզիչը, ինքը իր ընկճախտի մեջ է, ինքը իր ընթացքի մեջ է, անհուսության մեջ է, ասում ենք ամեն, ինքը բերանով ասում է ամեն, բայց սրտո հոգով ստեղ չի, ինքը իր հարցերի հետ է, ինքը իր վարկերի հետ է, ինքը իր գումարների հետ է, վաղին չի անելու, վաղը ոնց է հարցը լուծելու, հարց լուծողը այստեղ է, ծանոթացնեմ քեզ, նրա անունը Հիսուս Քրիստոս է, նա իրոք հարց լուծող է, նա քո հարցերը չի լուծի հենց այնպես, որ դու չհավատաս, չխնդրես, նա կլուծի հարցեր, եթե հավատում ես և խնդրում ես, հալելույա, Տերն ասում է, իմ մեջ ոչ մի արատ չկա, ես անարատ եմ, ես անբիծ եմ, ես սուրբ եմ, ինձ սուրբ արեք ձեր կյանքի մեջ, ձեր պատգամների մեջ, ձեր ապրած օրերի մեջ, ձեզնով պիտի սրբվեմ, ինչ ուժեղ է ասված, քո ապրած կյանքը պիտի խոսի Աստծո սրբության մասին, իմ ապրած կյանքը, իմ վարքը, իմ ստուկածը, իմ վարվելակերպը պիտի խոսի նրա սրբության մասին, Երանի հասնենք այս փառավոր մակարդակին, և տեսեք, չի վաճառվում, գիտեք, կան կտավներ երկրավոր ընթացքի մեջ, որոնք ինչ-որ տարիներ առաջ, ինչ-որ հատուկ անձնավորություններից նկարված են կտավներ, որոնք չեն վաճառվում, որոնք անգին են, բայց ասում եմ ձեզ, երբ որ շատ մեծահարուստներ գնում են այդ արճակատման ու տարիներ և պայքարում են, այդ կտավ վերջը հանում են վաճառքի, և ասում են, որ դա էլ է վաճառքը, այսինքն այս կյանքում չկա մի բան, որը մարդ ուզի ձեր բերի ու դա չվաճառվի, ամեն ինչ վաճառվում է, գիտեք, Ներոն կայսրը ուզեց գնի հավատացյալների հավատքը, և նրանց առաջարկեց ամեն բան, նրանց ասեց, հրաժարվեք ձեր քրիստոնյությունից, և առուսների բերանը ամֆիթատրոններում չեք ընկնի, գիտեք ինչ արեցին քրիստոնյաները, իրենց կրծքի երեխաներին սեղմեցին, իրենց կրծքին ու ասին, պատրաստենք, կարող ես առուսներիդ բաց թողել, Ներոն կայսրը խելագար էր, հոգեկան հիվանդ էր, Ներոն կայսրը մահապատժի էր ենթարկում մարդկանց, և կրակով այրելով կամ խաչելով կամ առուսների բերանը գցելով ինքը այդ ընթացքում հաճույք էր ստանում բանաստեղծություններ գրելով, գիտեք, նա երբեք չկարողացավ մեկ բանաստեղծություն գրել քրիստոնյաների մահվան այդ դատավճիռը անելով ու տեսնելով, չէր կարողանում, հաճույք չէր ստանում, գիտեք ինչու, որպեսզի այս ամեն ավելի պարզ լինի, ասեմ պարզ խոսքերով, քրիստոնյաները անհույս աղաղակներ չունեին, քրիստոնյաները անհույս աղաղակներ չունեին, մնացած բոլորը վազում էին պատեպատ, առուսները գնում էին նրանց ետևից, քրիստոնյաները այսպես էին անում, նստում էին հողի վրա ու սպասում էին հոշոտվելու, և ասում էին, Տեր, ընդունիր մեզ ու մեր զավակները, գիտեք ինչ արեցին նրանք, չվաճառեցին իրենց հավատքը, չվաճառեցին, անգամ պատկերացնելը սարսափելի է, բայց այսպես է հասել մեզ քրիստոնյությունը, ժողովուրդ, այս գնով է մեզ հասել, օդից չի ընկե, տերևից մի ծառի տերև չի, որ ընկա ու ասենք, օ, մենք քրիստոնյա ենք, ինչ լավ է, մեզ համար ինչ-որ մեկը տառապես 13 տարի խորը վիրաբում, և ընդեղ կարիչների օձերի հետ ապրեց ու անընդհատ իր վրա ընկնող դիակների հետ ապրելով ու ապրելով, միայն մտածելը սարսափելի է, բայց նա 13 տարի տարավ այդ ամենը ու հասցրեց մեզ ճշմարիտ, անարատ քրիստոնյությունը,
տրթած թակավորի օրոք եւ իրականից քրիստոնեությունը պետական կրոն հաստատվեց։ Միչեւ գինչը վճարվի, արժեք չի լինի։ Գիտես, ինչու տանջեցին Գրիգոր Լուսավորչին, որը Պարթև էր։ Ինչու նրան այդքան տառապանք տվեցին, զուտ լսեցին նրա վրա, արևին կախեցին, այդ մարդը անմահ էր, չէր մեռնում։ Վերջում ուղակի գցեցին խորը վիրաբասին այդտեղ փտի ու մեռի։ Գիշերով Աստված մի կնոջ արտնասրեց ու ասեց, ամեն օր մի նքանակ պիտի թխես եւ այդ փոսի մեջ այդ անցքից պիտի գցես։ Արդյոք այնտեղ մարդ կա։ Կա։ 13 տարի Աստված նրան կերակրեց։ Եվ ես գիտես, ուզում եմ ասել, Գրիգոր իր հավատքը եթե վաճառեր, ինչ որ բան Հայաստանում այլ էր լինելու։ Աստված արեստական Աստված չէ, Աստված բնական կերպով իր հաղթությունը տոնել գիտի, կարող ենք ասել ամեն։ Գրիգորը չվաճառեց իր հավատքը։ Ուզում եմ ասեմ, ո՞ւմ ասեմ, ո՞ւմ այդ պատիվը տանք, Անիկուրը չվաճառեց իր հավատքը, Գոհարքուրը հաստատում է, որ չվաճառեց իր հավատքը, հալելույա, Լյովը չվաճառեց իր հավատքը, Շուշանքուրը չվաճառեց իր հավատքը, ժողովուրդ, ով չի վաճառի իր հավատքը, թող ձեր բարձրացնի, մենք չենք վաճառվում, հալելույա,